Ողջույն սիրելի ընկերներ, հետևորդներ, բարի գալուստ Արևի խոհանոց։ Այսօր պատրաստելու եմ շատ արագ պատրաստվող պիցցայի խմոր։ Քանի որ իմ էջում չկա, որոշել եմ այսօր երեխաները պիցցա են ուզում, որոշեցի պատրաստեմ եւ կիսվեմ ձեզ հետ։ Ինչ է հարկավոր մեզ դրա համար։ Մեզ հարկավոր է 2 ճաշի գդալ ձետ, 1 ձու, 1 դեսերտի գդալ խմորիչ, կես թեյի գդալ աղ, 200 միլիգրամ կաթ եւ իհարկե ալյուր։ Պետք է ստանանք փափուկ խմոր։ Ասեմ, որ ամենաէժան, ամենահեշտ, ամենամատչելի խմորներից մեկն է եւ միևնույն ժամանակ ամենահամեղը։ Շատ արագ է ստացվում եւ համեղ։ Դե ինչ, անցնենք գործի, սկսենք պատրաստել։ Առաջին հերթին ամանի մեջ լցնում ենք 1 ձու։ Ավելացնում ենք կես թեյի գդալի չափ աղ։ Ավելացնում ենք խմորիչը եւ այս ամենը մի փոքր հարում ենք։ Մի փոքր հարելուց հետո ավելացնում ենք 200 միլիգրամ գոլից մի փոքր տաք կաթը։ Կաթը հարկավոր չէ շատ սառը լինի եւ նաեւ հարկավոր չէ որ շատ տաք լինի։ Շատ տաք լինելու դեպքում խմորիչը կկտրվի եւ խմորը չի բարձրանա։ Մի փոքր խառնելուց հետո ավելացնում ենք արդեն ալյուրը։ Ավելացնում ենք նաև 2 ճաշի գդալ բուսայուղը։ Հետագայում ձեզ կներկայացնեմ պիցցայի խմորի եւս մեկ բաղադրատոմս, որը եւս շատ լավ է ստացվում։ Խմորը կտեղափոխենք սեղանի վրա եւ կհունցենք 5 րոպե, կստանանք գեղեցիկ գունդ։ Ահա թանկագիններս, խմորը արդեն պատրաստ է, տեղափոխում ենք ամանի մեջ, մի փոքր ձեթ ենք լցնում, տարածում ենք եւ խմորը տեղափոխում ենք ամանի մեջ։ Կծածկենք վրան եւ կդնենք տաք տեղ։ Տաք տեղ եւ կթողնենք 40 րոպեից 1 ժամ, որպեսզի խմորը լավ բարձրանա։ Բարձրանելուց հետո արդեն կպատրաստենք պիցցան։ Արդեն անցավ 1 ժամ, բացենք, տեսնենք ինչ է ստացվել։ Ահա, տեսեք խմորը որքան լավ է բարձրացել, շատ լավ բաղադրատոմս է, թանկագիններս դուք նույնպես պատրաստեք, շատ լավ է ստացվում։ Խմորը արդեն պատրաստ է, իսկ պիցցան ձևավորեք, ինչպես դուք եք նախընտրում, ինչ մթերքներով, ինչպես ձեր տան անդամներն են սիրում։ Անցնենք առաջ, սկսենք պատրաստել։
Տեսեք խմորը որքան բարակ, որքան նուրբ է ստացվել։ Շատ լավն է, մեր տան անդամները շատ հաստ խմորով չեն սիրում, հենց այսպես են սիրում, որ մի փոքր կրտկրտան լինի, հենց այդպես դրա համար ես միշտ բարակ եմ անում։ Ահա, թանկագիններս, մեր համեղությունը արդեն պատրաստ է, գնանք վայելենք, շատ լավն է ստացվել։ Միայն տեսեք, թե որքան նուրբ խմորով և համեղ բաղադրիչներով պատրաստած պիցցան։ Դուք նույնպես պատրաստեք և վայելեք, բարի ախորժակ։ Նա, տղաներ, ձեր պատրաստած պիցցան ոնց է, լավ է։ Լայք եք։